Հարգելի հայրենակիցներ, վերջին օրերին հրապարակային դաշտում մեծ ակտիվությամբ քննարկվում է իմփիչմենթի գործընթացը։ Քաղաքական ուժերը հանդես են գալիս գնահատականներով, որոշ դեպքերում՝ փոխադարձ մեղադրանքներով։ Շատերն են հարցնում, ինչու է ԴՈԿ կուսակցությունը լռում։ Պարզ է, մենք հետևում ենք։ Լռությունը երբեմն առավել հզոր է, քան աղմուկը։ Մենք լիարժեք պատկերացում ունենք, ինչ է տեղի ունենում, ովքեր են դերակատարները, ինչով է ավարտվելու այս գործընթացը։ ԴՈԿ կուսակցությունը որևէ առնչություն չունի այս ներկայացման դերաբաշխման հետ։ Մեզ համար ակնհայտ է, որ բեմում կանգնած են նույն համակարգի տարբեր արտահայտությունները, նախկին, ներկա իշխանությունները, որոնք տարիներ շարունակ ձախողել են պետական կառավարման բոլոր շերտերը։ Թող նրանք շարունակեն իրենց շոուն։ Ժողովուրդն արդեն ճանաչում է բոլորին։ Մենք չենք շտապում խոսել։ Բայց երբ ԴՈԿ կուսակցությունը խոսի, դա լինելու է քաղաքական պայթյուն, որը կկտրի այս արհեստական հակադրությունների շղթան։ Դա չի լինելու հերթական հայտարարությունը, այլ լինելու է ցնցում, որը կբերի համակարգային վերանայում։ Ժամանակը մեր կողմից է։ Ժամանակը աշխատում է հօգուտ մտածված, կազմակերպված ու պատասխանատու քաղաքականության։ Եվ երբ մենք խոսենք, մեր խոսքը այլևս հնարավոր չի լինի անտեսել։